Էս աղետը հələ գալու է։ Շատ, շատ ահավոր աղետ է։ Սրանք Երևանը Գազա են դարձնելու։ Կտեսնեք։ Նույնիսկ չէ, այ վտանգը սա է, այդ Մեղրիով տոգորվեք, այդտեղ ընդհանրապես կործանվում է հայությունը։ Հայ անունը, էդի հենց այնց միջանցք չի։ Այն որ գալիս ասում է, մեջը գրած է ինքնիշխանություն։ Երկրորդ օրն է գալիս ասում է, բայց մաքսատուն չի լինելու, սահմանապահ չի լինելու։ Գնացեք այսօր փորձեք մի հատ տուն գնել կամ մի կտոր հող վերցնել այդ հատվածում կառուցել։ Կտեսնեք, որ կստանաք երեք մատի կոմբինացիա։ Եվ երեք տնտեսական հարցեր։ Հա, ուրեմն հա քիչ մնաց։ Լավ, այս մարդու բյուջեն այս տարի 3 միլիարդ 400, 3 տրիլիոն 400 միլիարդ դոլար ծախսերով։ 2017-ի բյուջեն ծախս եղել է 1 տրիլիոն 530։ Կարծես թե 1 տրիլիոն 900 միլիարդի տարբերություն կա, ճիշտ է, ճիշտ է։ Բայց այդ այս տարվա բյուջեում 1 տրիլիոն 20 միլիարդը ծախսվելու է արտաքին պարտքի տոկոսների սպասարկելու եւ